Փետրվարի 6-ին ոստիկանության Կոտայքի մարզային վարչության եւ Հրազդանի բաժնի աշխատակիցների համատեղ գործողություններով ապօրինի զենք կրելու եւ պահելու կասկածանքով Հրազդան քաղաքի ռեստորաններից մեկի բակից մեքենայով հանդերձ բաժին բերման ենթարկվեցին Երևանցի Արտակ Աղբալյանը եւ Հրազդանցի Արթուր Ավակյանը։ Խուզարկությամբ Աղբալյանի մոտից հայտնաբերվեցին գոտկատեղին կրած բերետա տեսակի ատրճանակ, լիսկավորված 8 փամփուշտով եւ կաշվե պատյանով դանակ, իսկ Արթուր Ավակյանի պայուսակից տարբեր տեսակի ու գրառումներով դեղահաբեր եւ ծալովի դանակ։ Հայտնաբերվածն ուղարկվել է ոստիկանության փորձագիտական վարչություն, որտեղից ստացված եզրակացության համաձայն ատրճանակը ինքնաշեն ակոսափող հրազեն է, փամփուշտները ռազմամթերք, իսկ դանակը դասվում է շեղբավոր սառը զենքերի շարքին։ Նախապատրաստված նյութերով հարուցվել է քրեական գործ, հայտնաբերված դեղահաբերը գտնվում են փորձաքննության փուլում, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 11-ից 12-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից բացահայտվել է 9-ը։ Բացահայտվել է գողության 15, խարդախության 6, կողոպուտի 3 և յուրացման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 3 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 3 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Սպանության փորձ կատարելու մեղադրանքով ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից հետախուզվում է 1998 թվականին ծնված Սուրեն Մուրադյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-23-02-27-02-02 հեռախոսահամարներով։ Ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից կողոպուտ կատարելու կասկածանքով հետախուզվում են Վրաստանի քաղաքացիներ Գելա Ռևիշվիլին, Գագա Բոբոխիձեն և Գյորգի Մագլապերիձեն, որոնք հունվարի 29-ին Երևանում մտել են Ֆրիկի փողոցի շենքերից մեկի բնակարան, հափշտակել գումար և բջջային հեռախոս, սակայն այդ պահին հանդիպել են տանտիրոջը և դիմել փախուստի։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ նրանց գործողություններից տուժել են այլ քաղաքացիներ ևս, ովքեր որևէ տեղեկություն ունեն նրանց գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ 2001 թվականին Մոսկվայում սպանություն կատարելու մեղադրանքով Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինների կողմից հետախուզվում է 1982 թվականին ծնված Հովանես Հարությունի Հովանիսյանը։ Նրա մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչություն կամ զանգահարել 010-56-48-21, 010-56-12-32, 055-00-22-09 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեղեկություն տրամադրողին խոստացվում է դրամական պարգև։ Դեկտեմբերի 5-ին Լենինգրադյան փողոցին հարակից ավտոճանապարհին հայտնաբերվել է վրաերթի ենթարկված մոտավորապես 60-ամյա տղամարդու դի։ Մարմնի վրա առկա են բազմաթիվ դաժվածքներ։ Ովքեր ճանաչեցին նրան, խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանության Շենգավիթի բաժնում օրերս տեղեկություններ էին ստացվել, որ Շենգավիթի տարածքում մի քանի ավտոմեքենաներից կատարվել են գողություններ։ Փետրվարի 9-ին նշված գողությունները կատարելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկվեց 1988 թվականին ծնված Հայկ Թադևոսյանը, որն էլ տվեց խոստովանական բացատրություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ դուժած անձանց հայտնաբերելու ուղղությամբ, քննությունը շարունակվում է։